Ողջույն բոլորին, այս տեսանյութում 20-րդ լուսնային օրվա վերաբերյալ է, որը սկսվում է դեկտեմբերի 12-ին ժամը 20:28-ից մինչև դեկտեմբերի 13-ը ժամը 21:46։ Լուսնային 20-րդ օրը հոգևոր և ֆիզիկական վերափոխման, գիտելիքի և պայքարի օր է, որը պետք է անցկացնել տանը, ընտանիքի հետ։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար։ Սակայն հարկավոր է զսպել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած գալ, կարծես ձեր առօրյա կյանքը չզգաք, ասես օթերի մեջ կաղա լինեք։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում ենք ունենում։ Այդ կարոտը ասես ազատության, թեթևության կարոտ լինի։ Օրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու և որոշումներ կայացնելու համար։ Բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այդքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Պետք է կենտրոնանաք միայն ամենակարևոր նպատակի վրա և չտարվեք մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որը մեծ էներգիա է պահանջում, հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից, ծանր սնունդից։ Օրվա խորհրդանիշն է կոկորտիլոսի պոչով անգղ արծիվ, որը նշանակում է կարիչ և աղեղնավոր նշանների համադրություն։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին և իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը և հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ և անկախ բնավորությամբ դիմացկուն անձնավորություն են։ Նրանք կարող են առաջնորդել ուրիշներին։ Նրանք կարող են դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօրը ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօրը ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում և ոչ համակրելի մարդիկ։ Ինչ ուտել այսօր։ Այսօր կարող եք դիետա պահել, մարմնի գեղեցկության հասնելու համար։ Ովքեր դիետայի կարիք չունեն, կարող եք ուտել ամեն ինչ բացի թռչնամսից։ Կարող եք այսօրը սիրելիի կամ ընկերների հետ այցելել էկզոտիկ խոհանոցով ռեստորան։ Փորձեք համտեսել ինչ-որ անսովոր բան, որը նախկինում երբեք չեք կերել։ Օրը նաև բարենպաստ է պահքի համար։ Սանրվածք։ Ինքնավստահության որոշակի անկում կարող է ունենալ։ Այս իրավիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքի գլոբալ փոփոխությունը։ Դուք կարող եք գնալ վարսավյանոց և ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար։ Կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել, գոնե տանը։ Սա էապես կազդի ձեր ներկա և ապագա վիճակի վրա։ Նախ ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Երկրորդ, ձեր տեսողական համակարգի վիճակը կբայելավի։ Եվ երրորդ, դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ և ձեր շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուր գալ։ Մազերի ներկում։ Այսօր ձեռնպահ մնացեք։ Մազերը ներկելու կարիք չկա։ Դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկերով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։ Ինչ անել մազերի հետ։ Օրվա էներգիայից օգտվելու համար անհրաժեշտ է 4 անգամ սանրել մազերը։ Ամեն անգամ սանրը տարբեր ուղղություններով տանելով։ Բիզնես և աշխատանք։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն, եթե անկախ լինեք և վստահ լինեք ինքներդ ձեզ վրա և այն, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաև մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը ուղեկցվում է հաջողությամբ և հաջողություն է բերում։ Նպատակ դրեք և նպատակ ընտրեք, մի կասկածեք և երկմտեք։ Անձնական կյանք։ Եթե ձեզ միանգամից 2 երիտասարդ ամուսնության առաջարկ են արել, և դուք ընտրության առաջ եք կանգնած, թե ում հայտամուսնանաք, ապա ընտրեք լուսնային 20-րդ օրը։ Այսօրը խուսափեք սխալներից, քանի որ այսօրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը և հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ 20-րդ լուսնային օրն օգնում է մեզ գտնել մեր սկզբունքները և մեծ հաշվով գտնել ինքներս մեզ։ Էզոտերիզմ։ Լավ օր է մեդիտացիայի համար, Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այս օրը կկարողանան դա տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում, միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել էիք տեսնել։